EVM Radio. Նրան համար, ովքեր փնտրում են. Երեմիայի մարգարեությունը, գլուխ 17-րդ, 7-ից 8 համարներ. Բայց թող օրհնյալ լինի այն մարդը, որ հույսը տիրոջ վրա կդնի, որ Տերը նրա հույսը կդառնա, նա կլինի ինչպես հոսող ջրերի մոտ աճած ծառ, և իր արմատները կձգի դեպի ջրերի հոսանքը, երբ տոթը հասնի, չի վախենա, նրա սաղարտն անտառի պես կտարածվի իր շուրջը, երաշտ տարուց չի վախենա, և չի դադարի պտուղ տալուց. Եսայու մարգարեությունը, գլուխ 61-րդ, 3-ից 7 համարներ։ Եվ նրանք պիտի կոչվեն ազգ արդարության, տունգ իբարս տիրոջ, պիտի վերաշինեն դարավոր ավերակները, նախկինում ավերվածները պիտի վերականգնեն և նորոգեն դարերից ի վեր փլատակված քաղաքները։ Օտարացինները պիտի գան ու լինեն քո ոչխարների հոտերի հովիվները, այլազգիները, քո մաճկալներն ու այգեգործները, իսկ դուք տիրոջ քահանաներ պիտի կոչվեք, մեր Աստծու պաշտոնյաներ պիտի անվանվեք, ազգերի հարստությունը պիտի ուտեք և նրանց մեծությամբ պիտի փառավորվեք, ձեր ամոթի փոխարեն կրկնակի ուրախություն, ձեր անարգանքի փոխարեն ցնծություն պիտի վայելեք, և ապա դարձյալ պիտի ժառանգեք երկիրը, և հավիտենական ուրախություն պիտի լինի ձեզ համար։ Պողոս Առաքյալի երկրորդ թուղթը Տիմոթեոսին, գլուխ առաջին, 6-ից 14 համարներ։ Ուստի հիշեցնում եմ քեզ, որ վերարձարձես Աստծո շնորը, որ տվի քեզ իմ ձեռքերը դնելով քեզ վրա, որովհետև Աստված մեզ երկչոտության ոգի չտվեց, այլ զորության, սիրո և զգաստության։ Ուստի ամոթ մի համարիր վկայել մեր տիրոջը, ոչ էլ ինձ նրա կապյալին, այլ մաստակից եղիր ավետարանի համար եղած չարչարանքներին, զորությամբ Աստծու, որ փրկեց մեզ և կոչեց սուրբ կոչումով, ոչ ըստ մեր գործերի, այլ ըստ իր նախասահմանության և շնորհի, որ տրվեց մեզ հավիտենական ժամանակներից առաջ, ի Քրիստոս Հիսուս, բայց հայտնվեց այժմ մեր փրկչի Հիսուս Քրիստոսի երևալով. Նա, որ կործանեց մահը և լուսավոր դարձրեց կյանքն ու անմահությունը ավետարանի միջոցով, ավետարան, որին քարոզիչ կարգվեցի ես և առաքյալ ու վարդապետ հեթանոսների։ Ահա թե ինչու այս չարչարանքներն եմ կրում, բայց ամոթ չեմ համարում, քանզի գիտեմ, թե ում եմ հավատացել և վստահ եմ, որ նա կարող է իմ ավանդը պահել մինչև այն օրը։ Որպես օրինակ ունեցիր այն ողջամիտ խոսքերը, որոնք ինձնից լսեցիր, այն հավատով և սիրով, որ ունեն Քրիստոս Հիսուսին միանալով հավատացողները։ Պահիր բարի ավանդը մեր մեջ բնակվող Սուրբ Հոգու միջոցով։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Ղուկասի 11-րդ գլխի 20-ից 32 համարներ։ Իսկ եթե Աստծո մատով եմ հանում դևերին, ապա Աստծո արքայությունը հասել է ձեր վրա։ Երբ որ զինված հզոր մի մարդ պահպանում է իր տունը, նրա ինչքը ապահով է, բայց եթե նրանից ավելի հզորը գա նրա վրա և հաղթի նրան, նրանից կհանի այն զենքերը, որոնց վրա հույս էր դրել, և նրա ավարը կբաժանի։ Ով ինձ հետ չէ հակառակ է ինձ, և ով ինձ հետ չի հավաքում, ծրում է։ Երբ պիղծ դևը ելնում է մարդուց, շրջում է անջրդի տեղերում, հանգիստ է փնտրում,
եւ երբ չի գտնում, ասում է. «Վերադառնամ իմ տունը, որտեղից ելա»։ Եվ գալիս է ու գտնում այն մաքրված եւ կարքի բերված։ Այն ժամանակ գնում եւ վերցնում է իրենից ավելի չար 7 այլ դևեր եւ մտնում բնակվում է այնտեղ, եւ այն մարդու վերջին վիճակը լինում է ավելի վատ, քան նախկինը։ Եվ մինչդեռ Հիսուս այս բանն էր խոսում, ժողովրդի միջից մի կին ձայն բարձրացրեց եւ ասաց. «Երանի է այն կնոջը, որ հղացավ եւ դիեցրեց քեզ»։ Եվ նա ասաց. «Մանավանդ երանի է նրանց, որ լսում են Աստծո խոսքը եւ կպահեն»։ Եվ երբ ժողովուրդը նրա շուրջը խռնվեց, սկսեց ասել. «Այս սերունդը չար սերունդ է, նշան է ուզում, եւ նրան երկնքից այլ նշան չի տրվի, բացի հովնանի նշանից, որովհետեւ ինչպես հովնանը նշան եղավ նինվեացիների համար, նույնպես մարդու որդին նշան կլինի այս սերնդի համար»։ Հրաֆի դժխոն դատաստանի ժամանակ վեր պիտի կենա այս սերնդի մարդկանց հետ և պիտի դատապարտի նրանց, որովհետև նա երկրի ծագերից եկավ լսելու Սողոմոնի իմաստությունը, և ահա Սողոմոնից մեծը կա այստեղ։ Նինվեի մարդիկ դատաստանի ժամանակ վեր պիտի կենան այս սերնդի հետ և պիտի դատապարտեն նրան, որովհետև հովնանի քարոզության վրա պաշխարեցին, և ահա հովնանից մեծը կա այստեղ։ Սուրբ լուսավորչի որդիներ և թոռներ։ Հայոց եկեղեցին միևնույն օրը հիշատակում է լուսավորչի հետևյալ որդիների և թոռների հիշատակը. Լուսավորչի որդիներ Արիստակեսի ու Վրթանեսի և վերջինիս որդիներ Հուսիկի և Գրիգորիսի։ Սրանց հետ միասին հիշատակվում է նաև Դանիել Ասորի արքեպիսկոպոսը, ով եղել է Սուրբ լուսավորչի աշակերտը։ Ներկայացնենք Հայոց եկեղեցու այս սուրբ առաջնորդների կյանքն ու գործունեությունը։ Արիստակես և Վրթանես։ Սրբես Վրթանեսն ու Արիստակեսը Սուրբ Գրիգոր լուսավորչի որդիներն են, ծնված Մարիամից, ով Դավիթ իշխանի դուստրն էր և Սեբաստիայի Սուրբ Աթանագինես եպիսկոպոսի քույրը։ Երկու եղբայրներից առաջինը հիշատակվում է կրտսեր որդին, Արիստակեսը, քանի որ առաջինը նա է փոխարինել հորը կաթողիկոսական գահին։ Սուրբ Արիստակեսը ծնվել է 264 թվականին Կապադովկիայի Կեսարիա քաղաքում։ Երբ լուսավորիչն իր կնոջից փոխհամաձայնությամբ բաժանվում է, Մարիամը մտնում է կուսանոց, և քանի որ Արիստակեսը դեռ 1 տարեկան էր, ըստ մի ավանդության որոշ տարիներ մնում է մոր հետ վանքում, այնուհետև հանձնվում է մի լեռնաբնակ մենակյացի, Նիկոմաքոսին, վերջինիս աշակերտելու և ճգնողական կյանքով ապրելու համար։ Հետագայում Սուրբ Արիստակեսը նույնպես ունենում է աշակերտների իր խումբը, չնայած երիտասարդ տարիքին։ Իսկ Սուրբ Վրթանեսը, ծնված 262 թվականին, մեծանալով մտնում է աշխարական կարգի մեջ, այսինքն ամուսնանում և ունենում երկվորյակ որդիներ, Գրիգորիսին և Հուսիկին։ Երբ Հայոց դրդատարքան տեսնում է, որ Սուրբ Գրիգոր լուսավորիչը մերթ առանձնանալով, մերթ քարոզչության նպատակով երկրի տարբեր մասերը գնալով հաճախ է բացակայում հայրապետանոցից, որոշում է Կեսարիայից Հայաստան բերել լուսավորչի որդիներին, իրենց ծերացած հորն օգնելու և նրա գործը շարունակելու համար։ Այսպես Արիստակեսն ու Վրթանեսը 310 թվականին գալիս են Հայաստան։ Վրթանեսն իր հետ բերում է նաև իր որդիներին։ Տրտատ արկայի խնդրանքով Սուրբ Գրիգորն իր որդիներին եպիսկոպոս է ձեռնադրում։ Առաջինը ձեռնադրվում է Արիստակեսը, իբրև հոգևոր կյանքում առավել բարձր աստիճանի և կատարելության հասած անձնավորություն։ Ըստ Ագաթանգեղոսի Արիստակեսը նույնպես լծվում է քարոզչական աշխատանքի և նույնիսկ քարոզելու շնորով գերազանցում է հորը։ 325 թվականին Սուրբ Արիստակեսը մասնակցում է Նիկիայի տիեզերական ժողովին, իբրև Հայոց եկեղեցու ներկայացուցիչը։ Արիստակեսի մասին հայ սմավուրկը պատմում է հետևյալ զրույցը.
Նիկիայում արիոսականները, տեսնելով նրա ճգնավորական կյանքից մաշված և վտիտ կերպարանքը, նրան ծաղրում են, ասելով, թե հայոց եպիսկոպոսն ավելի մշակի է նման, քան եպիսկոպոսի, և հեգնաբար առաջարկում, որ արորն առնի և ծովը հերկի։ Արիստակեսն առանց վարանելու իսկապես հերկում է ծովը, ինչպես հողը, և ապա ծաղրորեն ասում. «Եթե դուք ուղիղ հավատք ունեք, գնացեք վարածից մեջ, սերմ ցանեք»։ Նիկիայի ժողովից հետո Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, լիովին առանձնության տրվելով, այլևս չի երևում ժողովրդի մեջ։ Ուստի Արիստակեսն այս ժամանակից սկսած լիովին փոխարինում է հորը, իբրև հայոց եկեղեցու հովվապետ։ Այս ժամանակ Արիստակեսն արդեն շուրջ 60 տարեկան էր։ Նա պաշտոնավարում է 7 տարի և իր կյանքը կնքում մարտիրոսական մահով։ Ծոպքի արքեղայոս մեծ իշխանը թշնամանում է Արիստակես հայրապետի հետ, քանի որ վերջինս կշտամբում էր նրան նրա անորեն վարքի համար, խրատելով հրաժարվել դրանից։ Ուստի արքեղայոսը վրեժխնդրության համար հարմար առիթ գտնելով, սուսերով սպանում է հայոց կաթողիկոսին։ Վերջինիս մարմինը թաղվում է եկեղյաց գավառի թիլ ավանում, ուր հետագայում թաղվում է նաև Սուրբ Ներսես մեծ կաթողիկոսը։ Երզնկայի այն վանքը, ուր գտնվում էին այս երկու գերեզմանները, հետագայում ստանում է ջուխտակ հայրապետ անունը։ Արիստակես հայրապետի գնահատակությունից հետո կաթողիկոսական գահին նրան փոխարինում է նրա եղբայրը, Վրթանեսը։ Վրթանես կաթողիկոսի օրոք պարսիկները դարձյալ փորձեր էին անում գրավելու հայոց երկիրը, ուստի պատերազմական իրավիճակներում հայոց կաթողիկոսը կարողանում էր քաջալերել հայոց բանակին և այն հաղթանակներ էր տանում։ Երբ ճակատամարտերից մեկում սպանվում է հայոց սպարապետ Վաչե Մամիկոնյանը և ամենքը վշտով են համակվում, հայոց կաթողիկոսն իր մխիթարական ճառում արտասանված հայոց խոսրով կոտակ արքայի և բազմության առաջ իմիջայլոց ասում է, որ բոլոր նրանք, ովքեր մեռնում են հանուն հայրենիքի, եկեղեցու և Աստծո օրենքների պահպանության, նահատակների շարքում են դասվում և պիտի հիշատակվեն Սուրբ Պատարագի ընթացքում։ Այս մասին հիշատակող Բուզանդ պատմիչը նշում է, որ մեծ քահանայապետ Վրթանես նորենք է սահմանում Վաչեյանների հիշատակն ամեն տարի կատարելու և նրանց հետ միասին հիշատակելու նաև բոլոր նրանց, ովքեր հայրենիքի փրկության համար զոհվելու են գալիք ժամանակներում։ Վրթանես հայրապետը կաթողիկոսական գահին մնում է 8 տարի և արդեն շուրջ 80-ամյա ծեր ունի, վախճանվում խաղաղ մահով և թաղվում դարանաղյաց գավառի Թորդան ավանում, ուր թաղված էին նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչն ու Տրտատ արքան։ Գրիգորիս և Հուսիկ։ Գրիգորիսն ու Հուսիկը Սուրբ Վրթանեսի երկվորյակ որդիներն են և ուխտի զավակներ, քանի որ Սուրբ Վրթանեսը երկար ժամանակ զավակ չի ունեցել և աղոտքներով է ստացել իր այս որդիներին, ծնված դարձյալ Կեսարիայում շուրջ 295 թվականին։ Երբ Տրթատի հրավերով Սուրբ Վրթանեսը Կեսարիայից գալիս է Հայաստան, իր հետ բերում է Գրիգորիս ու Հուսիկ պատանի որդիներին, ովքեր կրթվում ու դաստիարակվում են հայոց արքունիքում։ Գրիգորիսն այնուհետև հոգևոր ծառայության է անցնում իր ճգնակենցաղ հորեղբոր Արիստակեսի մոտ և նրանից կուսակրոն քահանա ձեռնադրվում։ Այնուհետև դեռևս շուրջ 25 տարեկան երիտասարդ լինելով ձեռնադրվում է եպիսկոպոս աղվանքի և վիրքի համար և ուղարկվում Կովկաս, այսպիսով դառնալով աղվանքի եկեղեցու հայրապետը։ Այստեղ շարունակում է իր պապի Սուրբ Գրիգոր Լուսավորչի գործը, քրիստոնեության քարոզությունը, քանի որ դեռ բոլորը չէ, որ հրաժարվել էին հեթանոսությունից։ Տարիներ անց Սուրբ Գրիգորիսն անցնում է ավելի հյուսիս, Մասկուտների երկիրը, քարոզելու Սուրբ Ավետարանը։ Մասկուտների թագավորի բանակը, որ բաղկացած էր Կովկասյան տարբեր ցեղերի ներկայացուցիչներից և սովոր էր իր ապրուստը հոգալ թալանի, սպանությունների և այլ անօրինությունների միջոցով, հայոց երկրից եկած քարոզչի խոսքերը չի կարողանում ընդունել և որոշում է նրան մեջտեղից վերացնել։ Սուրբ Գրիգորիսին սպանում են կապելով մի կատաղի ձիու պոչից և ձին բաց թողնելով Կասպից ծովի ափամերձ Վատնյան կոչվող դաշտում։ Սուրբ Գրիգորիսի նահատակությունը տեղի է ունեցել 337 թվականին, երբ նա շուրջ 40 տարեկան էր։ Նրա ընկերները վերցնում են նրա մարմինն ու բերում թաղում Արցախի Ամարազ գյուղի եկեղեցում։
Սուրբ Գրիգորիսի գերեզմանն առ այսօր պահպանվում է նույն վայրում, որը նրան հատակությունից ի վեր ուխտատեղի է հայ ժողովրդի համար։ Սուրբ Գրիգորիսի հիշատակը նշվում է տարին երկիցս, մեկը լուսավորչի որդիների և թորների շարքում, մյուսը մի քանի հայ ճգնավորների։ Այս վերջին հիշատակությունը կապված է Սուրբ Գրիգորիսի նշխարների հայտնաբերման հետ, որը տեղի է ունեցել 489 թվականին, հայոց Վահան Մամիկոնյան մարսպանի օրոք։ Այդ ժամանակ աղվանքի թագավորը հայազգի բարեպաշտ վաճագանն էր, ով փափագում էր գտնել Սուրբ Գրիգորիսի նշխարները։ Նա հոգևորականների օգնությամբ փորել է տալիս Սուրբ Գրիգորիսի գերեզմանը և գտնելով նշխարները, դրանք տեղավորում է մի արկղի մեջ։ Սուրբ Գրիգորիսի գերեզմանում գտնում են նաև երկու ապակյա անոթ սրբերի նշխարներով։ Մեկում զետեղված էր Սուրբ Հովանես Մկրտչի հոր Զաքարիայի նշխարներից, մյուսում Սուրբ Պանտալեոնի։ Վաճագան թագավորը այս նշխարները վերցնելով պահում է թագավորական գանձարանում։ Իսկ Սուրբ Գրիգորիսի եղբայր Հուսիկին երիտասարդ տարիքում բռնի ամուսնացնում են Տիրան արքայի դստեր կամ քրոջ հետ։ Առագաստ մտած գիշերը Հուսիկին երազում հայտնվում է, որ երկվորյակ զավակներ պիտի ունենա, ովքեր սակայն իրենց վարքով հաճելի չեն լինելու Աստծուն և հոգևորական չեն դառնալու։ Հուսիկը զղջում է ամուսնացած լինելու համար և այդուհետև իրեն հեռու պահում իր կնոջից, ամբողջովին նվիրվելով հոգևոր կյանքի, իր հայրերի և իր եղբայր Գրիգորիսի օրինակով։ Որոշ ժամանակ անց նրա կինը մեռնում է։ Հուսիկը շարունակում է մտահոգվել իր զավակների համար, քանի որ նրանք ուրեմն չպիտի կարողանային ապահովել հայոց կաթողիկոսությունը Սուրբ Գրիգոր լուսավորչի սերունդներով։ Սակայն Հուսիկը մի ուրիշ տեսիլքել է տեսնում, որում նրան հայտնվում է, որ չնայած նրա որդիների ամբարիշտ լինելուն, նրանցից մեկից ծնվելու է Սուրբ լուսավորչին արժանի ժառանգորդ, ով նստելու է կաթողիկոսական գահին։ Այդ ժառանգը լինելու էր Սուրբ Ներսես Մեծ կաթողիկոսը։ Սուրբ Հուսիկի հայրը, Սուրբ Վրդանես կաթողիկոսը վախճանվում է, իսկ աղվանից կաթողիկոս Գրիգորիսը, Հուսիկի եղբայրը, արդեն նահատակված էր։ Բնականաբար հայրապետական պաշտոնը փոխանցվում է Հուսիկին, ով այդ ժամանակ 341 թվականին 40-ից 45 տարեկան էր։ Նա ևս ուղարկվում է Կեսարիա, կաթողիկոս ձեռնադրվելու համար։ Հուսիկն իր հոր և պապի նման ապրում է սրբակենցաղ կյանքով և աչառություն չի անում ոչ մի մարդու, այլ ճշմարտությամբ սովորեցնում Աստուծո կամքը, հարկ եղած դեպքում խրատելով ու կշտամբելով անօրինություններ ու ոճիրներ գործողներին, որոնց թվում էին նաև հայոց արքան և որոշ մեծամեծներ։ Հուսիկի արդար հանդիմանությունները պատճառ են դառնում, որ Տիրան արքան թշնամանա կաթողիկոսի հետ։ Եվ երբ մի օր ծոպքի բնաբեղ բերդում Սուրբ Հուսիկը թույլ չի տալիս արքային եկեղեցի մտնել ասելով «Արժանի չես, ներս մի մտիր», Տիրանը հրամայում է հենց տեղում եկեղեցու ներսում բրածեց անել հայոց հայրապետին։ Կիսամեռ հայրապետին եկեղեցու սպասավորները բերում են Թորդան գյուղը, նրա հայրական կալվածքը, և կարճ ժամանակ հետո Սուրբ Հուսիկը վախճանվում է և թաղվում հոր ու պապի կողքին, ընդամենը 6 տարի կաթողիկոսական պաշտոն վարելուց հետո։ Դանիել Ասորի քորեպիսկոպոս։ Սուրբ Դանիել Ասորին համարվում է Սուրբ Գրիգոր լուսավորչի հոգևոր որդին, և դա է պատճառը, որ նրա հիշատակը նշվում է լուսավորչի որդիների և թորների հետ։ Հայտնի չէ Սուրբ Դանիելի կյանքի սկզբնական շրջանի պատմությունը, քանի որ ասորի է, հնարավոր է, որ ասորիքից Հայաստան եկած լինի, սակայն երբ և ինչ հանգամանքներում հայտնի չէ։ Փավստոս Բուզանդ պատմիչը մի երկար գլուխ է նվիրել այս հանձնավորությանը։ Ըստ պատմիչի, Դանիելն աշակերտել է Սուրբ Գրիգոր լուսավորչին, ապա նրա կողմից էլ ձեռնադրվել է քորեպիսկոպոս, այսինքն գյուղական եպիսկոպոս, մի ուրիշ եպիսկոպոսի ենթակայության տակ։ Նա ծառայել է Տարոն գավառում, որի հոգևոր կենտրոնը Աշտիշատն էր։ Սուրբ Դանիել Ասորու գործունեության տարածքը, սակայն, չի սահմանափակվել միայն Տարոն աշխարհով։ Լուսավորչի կողմից նա նշանակվել է նաև Մեծ Հայքի բոլոր եկեղեցիների վերակացու, տեսուչ և հոգաբարձու։ Զբաղվել է նաև քրիստոնեության կարուսչությամբ, հասնելով մինչև Պարսից կողմերը, և շատ պարսիկների դարձի բերել։ Եղել է հրաշագործ մարդ, ով նույնիսկ մերեալների է հարություն տվել։ Ապրել է անմարդաբնակ վայրում, խիստ ճգնավորությամբ, կրել պարզ հագուստ և չի գործածել եպիսկոպոսական գավազան։
Նրան են աշակերտել 4 նշանավոր Սուրբ ճգնավորներ. Շաղիտան, ով նույնպես Տիրոջից հրաշագործության շնորհեր ստացել, եւ ըստ պատմիչի շրջում էր ավելի քան 20 առյուծների հետ. Եպիփանը, ով շատ հեթանոսների է դարձի բերում, Արտիտ Պասենցի եպիսկոպոսը, ով նույնպես հրաշագործ անձնավորություն էր, եւ Գինդ Տարոնեցին, ով իր ժամանակի հայոց բոլոր վանքերի վերակացուն էր եւ բոլոր վանականների ուսուցիչը, Վարդապետ Միանձանց։ Երբ Հուսիկ կաթողիկոսի սպանությունից հետո նոր կաթողիկոս նշանակելու խնդիրն է ծագում, բոլորի հայացքն ուղղվում է դեպի Դանիել Ասորին, իբրև ամենաարժանավորը։ Նրան բերում են Տիրան արքայի մոտ, եւ ծերունի Դանիելը ամենախիստ հանդիմանություններով խոսում է արքայի եւ ներկաների հետ, հիշեցնելով նրանց ոչիրներն ու անառակ կյանքը, մանավանդ հայոց Սուրբ կաթողիկոս Հուսիկի սպանությունը։ Սուրբ Դանիելը նաև մարգարեանում է այստեղ, որ Տերը պիտի վերցնի հայոց թագավորությունն ու քահանայապետությունը եւ ծրի հայերին աշխարի բոլոր կողմերում, Իսրայելի պես։ Սուրբ Դանիելի հանդիմանալից խոսքը լսելուց հետո հայոց արքա Տիրանը հրամայում է նրան խեղդամահ անել։ Սուրբ Դանիելի աշակերտները վերցնում են նրա մարմինն ու թաղում Տարոնի հացեկած դրախտ կոչվող վայրում, որը նրա ճգնավորության գլխավոր վայրն էր։ Մինչև 20-րդ դար այստեղ էր գտնվում նրա գերեզմանն ամփոփող Սուրբ Դանիելի վանքը։